Ամեն մի հարցունի մեկ պատասխան։ Ինչպես հաստողներն են ասում, հենց նոր փրեից հանված հացը, այս թարմ լուրը նույնպես նոր ստացված և շատ կարևոր լուր է, որի իրական իմաստը մինչ այժմ չի պարզաբանվել որևէ մի տեղ իրականում ինչ է կատարվում, դրա համար խոսենք այդ մասին։ Պուտինը Ուկրաինայում, Պուտինը լավ էլ տեղյակ է, նույն է ինչպես Հիտլերի բոլոր գործողությունների ժամանակ, Հիտլերը տեղյակ էր որ պահին, որտեղ, ինչ պետք է կատարվի, իրեն առաջադրանքը որքան է աշխարհի տերերի կողմից և իր և հարձակման և պարտության բոլոր մանրամասները ինքը գիտեր։ Այստեղ նույնպես Պուտինը գիտի ամբողջ ճշմարտությունը, որ իրեն, երբ որ Գերմանիայից բերում են և սարքեցին Պուտին, իրեն թվաց, որ իրեն են որոշել Ռուսաստանի տերուտիրական դնեն, բայց մի քանի տարի առաջ արդեն իր տերերի ասած խոսքը դա այն մասին էր, որ Պուտինը պետք է լինի երրորդ համաշխարհային պատերազմի Հիտլերը, Պրինց Չարլզը, նորից կրկնություն չլինի, և Պուտինը ոչ թե արձագանքեց դրան այնպես, որ Հիտլերը ինքն է, ես այդպիսի նպատակներ չունեմ, ժուրնալիստին պատասխանեց, բայց ես եղել եմ նրանց տանը, մտերիմ հարաբերությունները եղել, ինչի պետք է նա դա ասեր, և ինքն էլ պարզ գիտեր, որ իրեն տրվել է այդ հրահանգը ինքը ով է լինել։ Այժմ Պուտինը Ուկրաինայում, այս քայլը, որ Պուտինը մտավ Ուկրաինա հատուկ գործողություններ անունի տակ, քիչ միջ, մի քիչ այստեղից, մի քիչ այնտեղից, և պարտությունը պարտության հետևից ռուսական զորքի, միևնույն ժամանակ Սևծովյան նավատորմի, Ռուսաստանի նավատորմի ռազմական ոչնչացման, և այսօր Ուկրաինայում որոշ տեղեր Պուտինը հաջողություններ ունի, իսկ որոշ տեղերը ընդհանրապես Պուտինը կարելի ասել ծաղրուծանակի է ենթարկվում արևմուտքի կողմից։ Այստեղ հարցը որն է, 2005 թվականին հայ արքայից արքա սրանից առաջ երրորդի տված հաղորդագրության մեջ նշված էր, որ Պուտինը պետք է կատարի այս գործողությունները, որից հետո նաև 7 տարի հետո ստացանք Պրինց Չարլզի արտահայտությունը, որ նա Հիտլերն է լինելու, և արքայից արքան տվել էր Ռուսաստանի հարձակումը Ուկրաինայի վրա ըստ էտապների, և նշվել էր այս մասին, որը այժմ կներկայացնենք։ Նշել էր արքան, որ նախ Ռուսաստանը իբր պետք է հարձակվի մանր ուժերով և ուկրաինացիները պիտի ողջունեն, որից հետո ոչնչացնելով որոշ գործարաններ, կառույցներ, քաղաքներ, Ռուսաստանը պետք է պարտվի, միացյալ ուժերը պետք է համախմբվեն Ուկրաինայի շուրջը, որից հետո կսկսվի իրական պատերազմ։ Եվ այժմ իրականում Պուտինը հավաքագրում է գաղտնի, որպիսի պատերազմ հայտարարի Ուկրաինային, որը նույնպես պատերազմ չի լինի, մոտավորապես 800 հազարի կարգի զորք է հավաքում, որով կներխուժի Ուկրաինա, և այդպիսով կսկսվի երրորդ համաշխարհային պատերազմը, ըստ նրա, որ ատոմային զենքեր պետք է
օգտագործի որոշ երկրների վրա Պուտինը։ Եվ այստեղ հատկանշական է նաև, որ պրոբլեմ ընդհանրապես չկան և նեյտրալ են Շվեդիան, Նորվեգիան, ինչպես նաև Ֆինլանդիան, որոնք այժմ ցանկանում են մտնել ՆԱՏՕ-ի մեջ։ Այստեղ հարցը ինչումն է կայանում, ինչու նրանք այս պահին փորձեցին մտնել ՆԱՏՕ-ի մեջ, որպեսզի իբր Ռուսաստանը նրանց վրա էլ է ատոմային զենք գցում, որը տեղ չի հասնի։ Այսինքն այստեղ կդրվեն, այս երկրներում կդրվեն նույնպես ՆԱՏՕ-ի հակաօդային պաշտպանության այդ զենքերը, որոնք իբր ռուսական ատոմային զենքը կոչնչացնեն հեռահար տարածության վրա, որը կնետվի իրենց վրա, որը հիմնականում պաշտպանելու է նաև Միացյալ Թագավորությանը, որպեսզի Անգլիայի վրա ընդհանրապես, եթե պատահական նույնիսկ Պուտինեն կսխալվեն այս ուղղությամբ, ոչ թե օրինակի համար այստեղ փորձեն գցեն, որը կոչնչացվի նույնպես, դա է միակ պատճառը, որ սրանք նույնպես ցանկանում են իբր մտնել ՆԱՏՕ-ի կազմի մեջ։ Եվ այս հայտարարակ պարտությունից հետո հատուկ գործողություն կոչվածը, որը միայն Ռուսաստանում դա հայտնի է Պուտինին, քանի որ նա անընդհատ ստանում է իր հրահանգները հեռահար, թե ինչ պետք է կատարի, և որից հետո կսկսվի մեծածավալ պատերազմը Ուկրաինայի նկատմամբ։ Իսկ եթե արևմուտքը իրականում Ուկրաինայի մասին մտածող էր, կարող էր զորքերով լրիվ կանգնել Ուկրաինայի սահմանի վրա, և Ռուսաստանը ընդհանրապես ռիսկել չէր անի Պուտինը, երբ որ Ամերիկան, Անգլիան կանգնած էր, նա ներխուժեր Ուկրաինա։ Այսինքն այստեղ, ինչպես նշվեց մի քանի ֆիլմում ընդհանրապես, պետք է նաև Ուկրաինայի 46 միլիոնանոց բնակչությանը ոչնչացնել, թողնելով մի 10-12 միլիոն ավիրել Ուկրաինան, որպեսզի Ուկրաինան հետագայում պարտքերի մեջ տաղված նորից կառուցի իր երկիրը, բայց ոչ թե այսօրվա ունեցած իր հնարավորությունների և իր արդյունաբերության մակարդակով, այլ այն, ինչ արևմուտքը նրան կթելադրի։ Օրինակի համար մետալուրգիական գործարանը արդեն կաշխատի արևմուտքի համար, մնացած գործարանները, որոնք զենք և ծանր տեխնիկա արտադրող գործարաններ են և այլն, Ուկրաինան ամենահարուստ երկիրն է եղել Սովետական Միության, դրանք կվերածվեն, ինչպես Թուրքիան է շորեղեն, կոշկեղեն և այլն արտադրող գյուղատնտեսական երկիր կդարձնեն, քանի որ նրանց պետք չէ, որպեսզի Ուկրաինան կարողանա այլևս նման բան արտադրել։ Ահա այն ամենը, որը ծրագրավորվում է վերևում, իսկ հասկանալու համար կամ ինֆորմացիա ստանալու համար նաև մեծ խելք պետք չէ, դրա համար միշտ ասել եմ, ամեն մի արձում գտեք մեկ պատասխան, օրինակի համար ինչ է Պուտինը այսօր պարտվում, չէ որ նա կարող էր ատոմային զենքով հենց հիմա վախեցնել կամ իր ամբողջ հնարավորությունը հաներ Ուկրաինայի դեմ, թեպետ և ունի, իբր այստեղ Շայգուն է մեղավոր, գլխավոր շտաբը և այլն, որ պարտվում են, հիմա էլ նոր զորք է հավաքում Պուտին, ոչ, Պուտինին նաև ներսում հասկացնում են, որ մենք գիտենք, որ դու սխալ քայլերի ես գնում, բայց Պուտինը, ինչպես Հիտլերը, մեկուսացված բոլորից, նա միայն իր հատուկ ծառայությունների միջոցով հրահանգներ է տալիս բոլորին, չկատարողներին, ոչնչացնում է, որը նույնպես Հիտլերի ժամանակ կատարվում էր։ Այդ նույն սխեման այժմ գործում է Ռուսաստան, և դրա համար այժմ կսկսվի նաև իրական պատերազմը, ճաղջախելով, ոչնչացնելով Ուկրաինան։ Իսկ դրանից բացի ինչը նաև սպասվում է, որ
Ուկրաինայից հետո նաև Բելարուսին կքաշի այդ խաղի մեջ և կփորձեն այսքանը վերցնել, իբր Ռուսաստանը սրա մասին էր մտածում այս երկրները նորից վերցնել իր հսկողության տակ, բայց այստեղ արդեն Ռուսաստանին նաև թուլացնելով, Ռուսաստանին կզրկեն ատոմային զենքից, ինչպես նաև ում վրա կցի, որոնք ունեն ատոմային զենք բացի Իսրայելը, այսինքն Պակիստան, Հնդկաստան, Չինաստան, նաև այդ երկրներին կզրկեն ունենալու ատոմային զենք, իսկ Ֆրանսիան, Անգլիան դա նույն անգլոսաքսերի կառավարությունն է, միայն անուններն են այստեղ տարբեր, նորից Ֆրանսիան ղեկավարում է Անդորայի կողմից, ղեկավարում է նորից Միացյալ կառավարությունից, ինչպես նաև Լուքսեմբուրգի կողմից, անգլիական հրահանգները գալիս են այստեղ և տրվում են նաև այդ հրահանգները Գերմանիային, իսկ այն գաճաճ քաղաք պետությունները կամ մանր այդ պետությունները, որոնք կան Եվրոպայում, դրանց ինքնարժեքը ավելի բարձր է, քան օրինակի համար Ուկրաինա, Լեհաստան, Ֆրանսիա և այլը, որովհետև հենց այդտեղ է կազմվում մոտակա երկրների անելիքները և ուղարկում Անգլիա, որից հետո այդ երկրներին հրահանգներ է տրվում, թե որ երկիրը ինչ պետք է կատարի. Եվ սա է լինելու մոտակա ժամանակներում պատերազմը, որից հետո տեղի կունենա նաև համաշխարհային երրորդ պատերազմը, որը կոչնչացնի բնակչության կեսից ավելին երկիր մոլորակ. Հաջորդը հանցագործները. Երբ որ երկու ֆիլմ առաջ նշվում էր, որ սրանք հանցագործներ են և հատուկ այդ ծառայությունները բոլորին վերցնելու են իրենց հսկողության տակ, միգուցե ավելի վատ հասկացակ, և այստեղ Պուտինը ոչ միայն ինքը փրկվելու է, այլև այս բոլոր աղբակույտին նա ինքը քաշել է, որպեսզի դառնան համաշխարհային հանցագործներ և պատժվեն ինչի համար. Իբր Ադրբեջան պետություն կա, որը բացադրեմ հասկանանք, անգլիացիք իրենք ստիպեցին, որպեսի Ադրբեջան պետություն լինի, ցածր գներով Ալիևը տալիս է նավթը գազը անգլիական կազմակերպություններին, մի մասն էլ շոշովացնելով ապրում, բայց հիշեք, երբ որ մեկ դոլարանոցի հետևի մասը դիտարկում եք, ապա այնտեղ երևում է բուրգ և աչք, այդ աչքը 143-ի անգլիացիների աչքն է, որ ամեն մի դոլարը սկում է, և այս ոչխարի տարածները և սրաստացած նվեր տարածները բոլորը պետք է վերցնեն, և նույնիսկ սրա սիրական նավթից ստացած օգուտները և այլն. Նույնը այստեղ, երբ որ այս երկու կարելի ասել արդեն մերկացված ոչխարները դուրս են եկել Պուտինի հրահանգով ճար չունենալով, մի մասն էլ գլուխները պահում են, որպեսզի նկարելու չերևը, բայց բոլորն էլ սխողության տակ են, և դրա համար Ամերիկայի Միացյալ Նահանգների Հայաստանում տեղադրված դեսպանատունը, որը ամենամեծն է և ըստ Հայաստանի տարածության ամենաշատ աշխատակազմը ունի, նրանք հենց այսպիսի սրիկաներին են հսկում, որպիսի հետագայում նրանց կողացածը տանեն, քանի որ սրանք հիմնականում տարել են հանքերից այդ ամենը, իսկ այդ բոլոր հանքերը ըստ իրենց դա անգլիացիներինն է, և այդ գումարներով Սերժիկը կամ Ռոբիկը կամ Լևոնը, հիմա էլ Նիկոլը, որ վճարում են սրան նրան ոստիկաններին, ուժայիններին, թաղապետերին և այլն, որպեսզի իրենց պաշտպանեն, այսպես թե այնպես այդ գումարները տանելու են, դրա համար մենք
ավելի լավ կլինի հիշենք համաշխարհային բանկը որտեղ է գտնվում և ինչ սիստեմով է աշխատում համաշխարհային բանկ, այսինքն ինտերնետային սիստեմով և ինտերնետով է հսկում Ամերիկա, Անգլիա, և համաշխարհային բանկը որտեղ է Միացյալ Թագավորությունում, և նրանք հսկում են ամեն մի դոլարը, ինչպես նշեցի, և սրանք չպետք է մտածեն, որ այսօր իրենք Պուտինի իրանգները կատարելով, Պուտինը դա աստված է, ցանկացած մարդ, որը գնում է իր երկրի կամ թեկուս այլ երկրի վրա հարձակվելուց ոչինչ չասնելով մեծականակ մարդիկ, հետագայում եթե անգլիացիներին պետք է, նրանք գտնում են միջոց, նույնիսկ ինչպես ասում են հրեշտակի վրա գործ են բաց, բայց նրանց վրա կա այնքան գործեր այս երեքի և նրանց տեր Լևոնի, որ նրանք ինչպես նշեցի պետք է բոլորը վերադարձնեն, այդ դեպքում ոչ թե Հայաստանին կվերադարձվի և միևնույն ժամանակ գնդակահարության հոդվածները բոլորի վրա։ Այստեղ եթե մենք դիտում ենք այս ցիրկը, որը սրանք և Լևոնի ժամանակ, և Ռոբերտի, և Սերժի, և Նիկոլի ժամանակ պաշտպանում են տվյալ սրիկայի շահերը, միևնույն ժամանակ սա ցիրկ է, նրանք շատ ուժգին ձևով Ռոբերտին և Սերժին չեն ձերբակալում և այլն, միայն սա խաղ է, բայց այստեղ նշենք ոստիկաններ ԱԱՑ-ին թողնենք, նշենք այս լակոտին սրանց այս անիմաստ ոչխարներին, որոնք եթե ունեին մի քանի տարվա բանտարկություն ըստ այդ ցուցակի, ապա այժմ գնդակահարության հոդվածները նույնիսկ ընտանյոք հանդերձ այս լակոտի վրա է, այս մեկին 10 տարի բանտարկություն։ Եթե դիտարկում ենք այս դասախոս կոչված ոչխարին, ապա նրա տվյալներով արդեն ստուգելուց հետո տեսա, որ ծմա բանտարկություն է, իսկ այս ոչխարին իր մոր ընտանյոք հանդերձ գնդակահարության հոդված, որը կկատարեն ամերիկացիք։ Դրա համար, ինչպես նշեցի նախորդ ֆիլմում, նախորդ բոլոր ֆիլմերում, պետք է հասկանալ աշխարհի իրական տերը ով է, աշխարհում ինչ է կատարում և սրիկայի սրիկա չդառնալ կամ ծախվածի ծախված չդառնալ։ Եվ ամենակարևորը, եվ որ նաև Բևեռին է լինում և հայկական բոլոր ուժերին, միանգամից եթե կարողանում եք կապ հաստատել թագավորության հետ, ապա ինչ ծառայություններ ներկայացնում եք այսօր Պուտինին և այլ ուժերի, ապա այդ նույնը եթե ներկայացնեք նրան և տակ ձեր հավատարմությունը, դա նույնպես ճիշտ է, լրտեսություն է կամ ազգադավություն է, բայց դա ազգի փրկության համար է, իսկ Պուտինին տվածը դա ազգի փրկության համար չէ, քանի որ Պուտինը ոչ աշխարհի տեր է, նշանակված տականք է, ինչպես նաև դուք։ Եվ այստեղ նաև մի կարևոր բան, որ և Պուտինը, և Ռուսաստանի բոլոր այդ սրիկաները, ինչպես նաև Հայաստանի սրիկաները, նրանք այդպես էլ լավ չհասկացան աշխարհը, ինչպես նաև Հայաստանում այսօր մարդիկ կամ քնած են, կամ լավ չեն հասկանում աշխարհը։ Ինչեմ ես այս ամենի մասին ասում, հազարավոր գիտնականներ կան և այդ գիտնականները իբր տեզերքում գտնում են ինչ-որ մի բան, այժմ էլ փոխում և մյուսները համաձայնվում դրանց, դա կեղծիքի այնպիսի ձև է, գիտությունը դա ճշմարտությունն է, որ նրանք իրենց սառնարանը լցնելու, իրենց առօրյան և աշխատանք ունենալու համար
և մի մասն էլ չհասկանալով գնում են նման ստի։ Նույնը այստեղ այս բոլորը, ովքեր այստեղ կան, և նույնիսկ այստեղ հանցագործները, բոլորը գնացել են ստի, քանի որ իրենք միայն ծաղրածուներ են, միայն կատարողներ են, ինչպես նաև սրանք։ Այժմ մեկնաբանեմ ավելի պարզ, որպեսի ավելի հասկանալի լինի ձեզ։ Նորից եմ ներկայացնում Գագիկ Խաչատրյանի գործը, որպեսի հասկանաք։ Ես մի քանի ֆիլմ առաջ, երբ որ Վանո Սիրադեղյան կոչվածը իբր սատկել էր, ասացի, որ ստուգեք Հայաստանում ովքեր կան, իրոք այդ դագաղը դատարկ է, թե այդ դագաղի մեջ իրոք այդ շունն է սատկել, այդ ադրբեջանցի Իրանից փախաչումն է սատկել, որը Արտասամանյան, նույնիսկ Ամերիկայի Միացյալ Նահանգների հայությանը ստրկացրեց, որոնք ազատ էին և որոնք Հայաստանի համար ավելի մեծ գործ էին կատարում, քան բոլոր երկրները միասին վերցրած։ Եվ այս տանը մի ոստիկան հայ 2011 թվականին, երբ որ նրանք շրջել են, ոստիկանությունը ամերիկյան շրջում է այս թանկ թաղամասերով բազմաթիվ անգամ, և այստեղ տեսել էին, այս մասում տեսել էր Վանո Սիրադեյանին, ճանաչելով հետադարձի ժամանակ խնդրել էր ընկերներին և նորից լուսանկարել։ Այդ լուսանկարը կար, միայն այդ երիտասարդին չվնասելու համար այդ լուսանկարը այժմ դեռ չի հրապարակվում։ Եվ Գագիկ Խաչատրյանը այդ սրիկան չէր կարող Սերժի Ռոբերտի ժամանակ այդքան գումար վաստակել, որ նույնիսկ 55 միլիոն դոլար տարմիային տանը, և նա պետք է մի երկու այդքան էլ ունենար ապրելու համար։ Այսինքն, ինչպես 14-12 թվականների ֆիլմերում նշել եմ, Լևոն Տեր-Պետրոսյանի Դավիթ կոչված տականգ լակոտը և Վանո Սիրադեյանը բնակում են այսպիսի տներում, և նրանք հսկել են ամբողջ Լոս Անջելեսը, հատկապես բոլոր հայերին, մի մասին էլ նույնիսկ գնդակ արեցին, սպանեցին, անունազգանումներով չասեմ, բոլորին էլ հետագայում կհայտնվի, ինչպես նաև մեկ հաղորդավար, որը ելույթներ է միշտ ունեցել, նրան նախ ծեծել էին, հետագայում մի հարցադրույց ունենալու ժամանակ գաղտնի հայտնեց, որ չի կարող, քանի որ իրենք պատժեն։ Նույնիսկ դա էին ձայնագրել և նրան ոչնչացրեցին, և որ կնոջը հայտնեցինք, թե ինչպես է մահացել, ասեց, սրտից է մահացել, սրտից, այսինքն, եթե կինը պետք է հայտներ, որ սրտից է մահացել, երկրորդ անգամ սիրտը օգտագործել, այսինքն, նրան ոչնչացրել են։ Եվ այսպիսի թանկարժեք տներում Վանո Սիրադեյան այդ Լևոնի Դավիթ կոչվածը, նրանք են այստեղ եղել, և այստեղից է կառավարվել Լոս Անջելեսյան Կալիֆորնիայի հայությունը։ Այստեղ նաև մեկ նկատառում, 3 տարի առաջ, երբ որ սրանց փորձել են գտնել, թե այս տանը ինչ են, նրանք ապրում այսպիսի տներում, ովքեր են, ինչ ունեն, դրա համար ես ասացի, որ ստուգեք Վանո Սիրադեյանին, Վանո Սիրադեյանը իմ կարծիքով հենց այդ պատճառով փախել է այս տնից մեկ այլ տուն, և ոչ թե մահացել է, իբր ցույց տվեցին, որ նա մահացել է, և այս տունը եղել է Գագիկ Խաչատրյանի անունով, ինչպես նաև գիտեք Պուտինի անունով շատ հայեր ունեն միլիարդներ, ինչպես նաև Լևոնի Սերժի Ռոբերտի ունեցվածքը տարբեր մարդկանց անուններով է, իրենց անունով համարյա ոչինչ չունեն։ Ահա հենց սրա մասին էի
ասում, որը ավելի ճշգրիտ կլիներ, հասկանայիք, և իրականում, երբ որ սպանեցին Վազգեն Սարգսյան, Դեմիրճյան և այդ 8 հոգուն, այդ ժամանակ ոչ թե Վանոն փախավ, Վանոն վերցրեց իր վրա արտասամանի հայերի հսկողությունը և արտաքին կապերը, ինչպես նշեցի նաև նախորդ ֆիլմում Թուրքիայի հետ իր բանակցությունները և այլն, Մոսկվա և այլն, ինչպես նաև հայերին Լևոն Հայրապետյան և այլն ոչնչացումը, նաև Լևոնին թողեցին Հայաստանում, որպիսի Սերժիկ Ռոբիկ Նիկոլ աճեցնի։ Ահա թուրքաջհուդները ինչեր են կատարել և ինչեր է կատարում, որը նույնպես Պուտինի իբր այսօրվա նրա սիրելի քայլերից մեկն է, Հայաստանը տալ, ինչպես նշում են Ադրբեջան Թուրքիային, հետագայում հետ վերցնելու, քան արևմուտքը գա։ Բայց Պուտինը դա հրահանգ կատարող սրիկա է, ինչպես այդ բոլորը, և դրա համար էլ այս տունը, եթե այս տականքին իրականում բռնեք և ծեծելով հարցնեք, կամ նրա լակոտներին կտեսնեք, որ այս տունը տանը եղել է Վանո Սիրադեյանը, Ամերիկայի հատուկ ծառայությունները, ինչպես նաև նշեցի, որ ծառայությունը, և որ սկսել են հետախուզել, հետաքննել այս ամենը, նա անհետացել է այստեղից։ Մեր տվյալներով Վանո Սիրադեյանը պետք է լինի կամ Բրազիլիայում, կամ Չիլիում, իսկ այն, որ Վանո Սիրադեյանի աղջիկը իբր Facebook-ում հայտարարել էր, որ թաղեմ գլխակեր Լևոնի մասին, դրանք լրիվ ստի մի մասն են կազմում, դա հատուկ էր արված իբր Վանոն սատկելը։ Եվ այդպես էլ ոչ Վանոյի սատկելը ցուցադրվեց, և ոչ էլ նրա թաղումը ցուցադրվեց, այսինքն այս ամենը ինչ կատարվել է, և համաշխարհային բանկ կոչվածը, անգլիացի, և սրանց գումարները, և սրիկայությունները, ամեն ինչ հաշվառված։ Եթե նրանք որևէ մի սրիկայի, որից Հիտլերն էր, Պուտինն է, հրահանգել են աշխարհի բնակչությունը քիչացնել, դա իրենց հրահանգն է կատարել, ինչպես նշեցի, Պուտինին կփախցնեն մոտ ժամանակներից, երբ որ ատոմային զենքերը գցի, իսկ Վանո Սիրադեյան կամ Լևոն Տեր-Պետրոսյան կամ այս մյուս բոլոր տականքները, նրանց ոչ մի հրահանգ չի տվել Միացյալ Թագավորությունը, դրա համար սրանք արդեն հանցագործներ են, ոչ թե սրանք հանցագործ են նրա համար, որ հայեր են ոչնչացել, կողացել այդքան գումարներ, այլ նրա համար, որ նրանք նույնպես աշխարհի բնակչությունը քիչացնում են, և միևնույն ժամանակ սրանց տարածները ոչ թե հայ աղքատ ազգն է ստանում, այլ իրենք տանում են իրենց եղածը, քանի որ ըստ իրենց ամբողջ աշխարհի արեստությունը դա իրենցն է, իսկ մնացածը ոչխարեն ինչպես ցանկանում են դա հսկում են։ Ահա թե ինչ է կատարվել, դրա համար նշեցի, որ ավելի լավ կլինի այդ ամենը ներդրվի Հայաստանում, մարդիկ լավ ապրեն, քան այն ինչ կատարվում է, քանի որ Պուտինին իբր սատկացնելու են, Պուտինին հեռացնելուց հետո տեղի ունենալու նաև այս բոլորի, ինչպես նաև Ռուսաստանում մնացած Սովետական Միության երկրներում բոլորին վերացնելու են։ Իսկ այս հարցը պարզաբանում, որ նրանք այժմ սա կատարում են այդ փոքրիկ սարքերը արդեն, որի տրամագիծը 8 միկրոն է, չգիտեմ 8 միկրոնը հասկանում եք թե չէ, դա միլիմետրը, եթե
մենք մեծացնենք մետրի չափով, 8 միլիմետրի չափ է դա լինում, եթե մետրը վերցնենք, և եթե դա մենք փոքրացնենք, մենք սա չենք կարող տեսնել, որը ունի բոլոր կողմերից և կարող է հպվել մի տեղ կպած մնալ և ունի և լսապողեր և հաղորդակցության սարքեր և կամերաներ բոլոր կողմերից, այս փոքրիկ սարքը, որը մարդը հնարավոր չէ սա կատարի, սա կատարվում է հատուկ հաստոսներ սարքերի միջոցով ստեղծում, որը արդեն նրանք կարողանում են այնպիսի քանակներ ստանալ, որը արդեն ամբողջ աշխարհը հսկողության տակ են վերցնելու։ Բացեք, նայեք, մեկ միկրոմետրը որքան է, 8 միկրոմետրը որքան է, և կհասկանաք, որ նրա չափերը դեռ ավելի են փոքրացնելու, դեռ այնքան են փոքրացնելու, որպեսզի ընդհանրապես աչքի համար տեսանելի չլինի, իսկ պատահական որևէ հեղուկ, օրինակ Pepsi Cola կամ այլ սոկեր արտասահմանյան, թե օղի խմելուց ոչ ոք ուշադրություն չի դարձնելու և չել կարող տեսնել, որ այդքան փոքր սարք կա նրա մեջ։ Իսկ սա կա թե չկա, սա մեզ համար էական չի, մեզ համար էական այս սարքի նաև, որ արդեն ադրբեջանցի, թուրք, ռուս, նրանց պետք չէ մեզ հսկելու համար հայերիս, և այրիս կարող են տալ այն, որ ունենանք հայրենիք, և նույնպես աշխատենք իրենց համար միանգամից կոնկրետ կապ իրենց հետ։ Միայն այսքանն է մեզ, օրինակի համար ինձ հետաքրքիր, թե ես քանի այսպիսի հապ կարող եմ պատահական կուլ տալ ինձ, ինչպես են հսկելու, ես դրանից չեմ վախենում, և դա ինձ համար ոչինչ էլ չի ներկայացնում, քանի որ գիտեմ ճշմարտությունը աշխարհի, և միևնույն ժամանակ դա իմ ազգի գոյատևման համար է։ Մեր աստվածները, մինչև Տիգրան մեծ կոչված այդ տականքը և մյուսները, նրանք կատարելով իրենց սխալները, որը նշել եմ տարբեր ֆիլմերում, նույնպես նախորդ ֆիլմում, իրենց կատարած սխալների և նաև Հայաստանի հայ ազգը տարբեր երկրներում աշխարհով մեկ արդեն թինգը տված արխեին ապրելու, հենց դա էր պատճառը մեր վերանալու, քանի որ պետք է միշտ էլ հասկանալ, որևէ մեկը միշտ էլ կցանկանա քո դերում լինել, եթե դու ավելի բարվոք դերում ես, քան որևէ մի ազգ, որևէ մի ցեղախումբ, որը նույնպես արդեն 80-ական թվականներին կարող էին անգլացիներից խլել, ինչպես նաև նշեցի մեր Բերյան կարող էր 53 թվականին խլել, բայց որը անգլացիք նույնպես արդեն մտածելով, որ իրենք են հայերի նման տաշի տուշիներ էին անում, բայց թագավորական ընտանիքը մի հատ լավ սեղմեց բոլորին, նորից սկսեցին առաջվա տեմպով աշխատել, և արդյունքները այսօր բացահայտեն, որ ամբողջ աշխարհը կառավարել է իրենց կողմից առանց օժանդակ ուժերի։ Եվ այսօր Հայաստանում պետք է Նիկոլ կոչված տականքը, որպեսի փրկի իրեն իր ընտանիքը, դա բոլորին էլ պարզ է, եթե Հայաստանում ամենափոքր երեխան գիտի, ապա և Ամերիկայի կառավարությունը, նահանգների և Անգլիայի կառավարությունը այս մասին նույնպես տեղյակ են, լավ էլ տեղյակ են, Նիկոլ Նովը Պուտինի շնիկն է, ինչպես նաև սրանք, և քանի որ Նիկոլին և Եվրոմիություն և Ամերիկային հրավիրում, նա պետք է բացահայտ խոսի այդ մասին, ասելով իր ընտանիքի, իր ապահովությունը, և անմիջապես ինքը կառավարությունը հանձնի հայ ուժերին,
իրեն փչացնողներին, Լևոնին, Սերժին, Ռոբերտին և նրանց բոլոր այդ խամբաջիկներին բերդերը նետելով, ինքը այդ դեպքում կլինի իրոք հերոս։ Իսկ եթե Նիկոլը խղալու է մինչև վերջը, Նիկոլի ճակատագիրը ավելի դաժան է լինելու, քան այս երկուսի կամ Լևոնի ճակատագիրը, քանի որ և սրանք փոքրաթիվ մարդիկ են ոչինչ ասել, և սրանց կատարած ցեղասպանությունը, ցեղասպանությունը նաև երբ որ արտաքսել են երկրից 2.5 միլիոն մարդուց ավելի մարդ։ Հայաստանի բնակչությունը այժմ պետք է լիներ 5 միլիոն, 5.5 միլիոն մարդ։ Դա ավելի քիչ մեղք է սրանց վրա, որը ես կարդում էի երեկ, քան Նիկոլի արածը կեղծելով ամեն ինչ տալ հատուկ մի քանի միլիոն դոլարի, որից հետո իրեն ճակատագիրը շատ սարսափելի։ Դրա համար Նիկոլը ամերիկացիների մոտ, այսինքն աշխարհի տերերի մոտ իրեն արդարացնելու համար պետք է շատ կտրուկ քայլեր կատարի նրանց հետ գնա համաձայնությամբ և միանգամից ամերիկյան զորք մտցնելով Հայաստանում սրանց բոլորին ձերբակ, ինքը կառավարությունը հանձնի և ամերիկացիք նրան կփախցնեն ինչ-որ մի գազի, ինչպես Պուտինին, կասեն գնա խելոք վերընկի ապրի։ Այսքան։